Ինչի՞ եք ուզում անեսթեզիայի ենթարկվել։ Որ մնացածի նման ես էլ կարողանամ կյանքը գունավոր պատկերացնել։ Ամբողջ ժողովուրդը թուղթուգրի տակ է, ես էլ եմ ուզում հայտնվել թուղթուգրի տակ, որ ասեմ ինչ հաճելի է, ինչ լավ է, ինչ հավես է։ Ումից եք անեսթեզիան պահանջում։ Պարոն վարչապետից ու կառավարությունից, որոնք բոլորին տվել են անեսթեզիան։ Ինչ նկատի ունեք անեսթեզիա։ Թուղթուգիր է։ Այսինքն։ Դե ամբողջ ժողովուրդը զոմբիացած է, չէ՞, այսօր։ Ժողովրդի 70-90% զոմբիացած, 80% մոտավորապես զոմբիացած է։ Ասում է, ես գնացել էի թատրոն, ասում է, կեցցե մեր վարչապետը, գնացել է թատրոն։ Ես գնացել էի այստեղ, ասում է, բաս ես վարչապետ մարդ կունենա, մարդը գնացել է այստեղ։ Վերտալյոտով թռնում է Թումանյանից ընկնում։ Ասում է, կեցցե մեր վարչապետը, վերտալյոտով թռավ Թումանյանից ընկնում։ Դե օրս է վերտալյոտը լի ես էլ թռեմ, ինձ էլ տարեք վերտալյոտ նստի, չեմ նստի կյանքս միշտ վերտալյոտ, ինձ էլ էլի նստի։ Երբ որ ես 2008 Լավ, էս աստիճանի մարդկանց էլ, էս մայրերին նայեք։ Մարդ եկել, ասում է, երեխու սպանել։ Գնացեք, մի բուր հող կերեք, մեռեք, ժողովուրդ։ Մայրը ասում է, երեխու սպանել է ու չի բացահայտում։